Տիրոջան հանուն Տիրոջան Աստված օրհնի բոլորիդ Երեք բաներ խոսեցինք երկրորդ կետի առաջի կետը երկրորդ կետը հետևյալն է երկրորդ կետի երկրորդ կետը առաջի կետը հետևյալն է ինչպես է նորոգվում մեր միտքը Սրանա Պավելան խոսեց առանձին բաներ խոսեց Բեր կետը նորոգված միտքը մտածում է միայն վերին բաների մասին Ուղղակի ուզում եմ ամփոփել այդ վիճակը, ուզել որպես այսօր ամեն մեկը լուրջ ուշադրություն դարձնի։ Երբ որ մենք կարդում ենք ինչպես է նորոգվում մեր միտքը, ամենակալ Աստված հետևյալ ասեց մեզ հետևյալ միտքը Եփեսացիս թղթերի մեջ, որտեղ որ Պողոս Ավակյանը ամեն մեկի սորտորում եւ ասում է հետևյալ. ուշադրություն դարձրեք 22-ից մինչև 24 համարը, որ ձեզանից դուրս անեք առաջին կնասկին պես երոխին մարդը, որը խաբերության ցանկությունով ապակալեցեք եւ ձեր մտքի հոգովը նորոգվեցեք եւ նոր մարդին հակեք որ ասոր պատկերին պես է ստեղծված է ճշմարտության արդարությունով եւ սրբությունով եւ Ֆիլիպեցիս Կոլոսացիս թղթերի մեջ նայեք նույն միտքն է բերում այստեղ ավելացնելով նաեւ մեկ միտք Կոլոսացիների թղթերի մեջ ամենակալ Աստված 3:10 հետեւյալն ասում եւ հակեք նոր մարդը նորոգված է գիտությունով իր ստեղծողին պատկերին պես։ Քուրեր չան, այդ բանը չան։ Երբ որ անձնավորությունը նորոգվում է, այդ մարդու կյանքի մեջ այս որակները պիտի լինի։ Նորից եմ ասում այդ որակները։ Նոր մարդը հակեք, ինչով է նորոգված այդ մարդը։ Աստծո պատկերին պես ստեղծված, ճշմարտության, արդարությունով եւ սրբությունով եւ շարունակության մեջ գիտությունով։ Այսօր ամենամեծ խնդիրը հետևյալն է, մենք շատ անգամ ասում ենք ինչպես պիտի նորոգենք։ Կարող է տարբեր ուղղություններ ցույց տալ, կարող ենք համարներ ասել նորոգվել բարի վրայով։ Բայց առաջինը մարդը նորոգվում է Աստծո խոսքով։ Մինչև մարդու կյանքի մեջ Աստծո խոսքը չբացվի, չդաշվի, եւ մարդը չհասկանա, որ ամենակալ Աստծո բուն նպատակը ոչ թե ինչ-որ միտք ունենալն է, այլ կյանք ունենալն է, ինքը խնդիր կունենա։ Եղբայրը հիշատակեց անառակ որդու մեծ եղբոր վրայով։ Ապրում էր նորոգված կյանքով, գիտեք, ոչ գողանում էր, ոչ հափշտակում, ոչ սպանում, ոչ ուրիշ կյանքով ապրում։ Եվ ինչ էր ասում հորը, այսքան տարի քո խոսքից դուրս չեկա։ Սիրելիներ, Աստծո նպատակը լոկ միայն ինչ-որ բան անելը չէ, կամ երբ որ մենք ասում ենք մարդը նորոգվի ինչ-որ վիճակներից դուրս գա, սիրելիներ, Աստծո նպատակը Քրիստոս կյանք ապրելն է։ Եվ այսօր շատերը խորը մտածում են, հնարավոր ապրել այդ կյանք, Աստծո խոսքն ասում է այո եւ ամեն։ Եվ այսօր ինչի համար ես պիտի ապրեմ այդ կյանքը։ Երբ որ մենք անդրադառնում ենք Պողոսին կամ մնացած սուրբերին կամ խոսվեց Հոբի մասին, Հոբը ամեն բան անում էր լոկ միայն մեկ բանի համար։ Ինչ եք խորը մտածում։ 6-րդ գլխի 8 համար երբ որ ինքը ասում է, ինչ է այստեղ ասում Հոբը, ուշադրություն դարձեք։ Մարդուս համար ամենաթանկ բանը սա է։ Հոբը 6-րդ գլխի 8 համարում հետևյալն ասում. Երանի թե ուզածս կատարել եւ իմ ակնկալածս տալ Աստված։ Ուղղակի ուզում եմ պատկերացրեք Հոբի կարգավիճակը։ Գործել է 10 զավակը, գործել առողջությունը, նյութականի մասին չէ խոսքը։ Երանի ուզածս կատարել եւ ակնկալածս տալ Աստված։ Որն է Հոբի ակնկալածը։ Հոբի կարգավիճակի մեջ մարդը ինչ կուզեր։ Վստահ եմ առաջնային է երեխաների կյանք եւ հետո իրեն առողջությունը։ Սիրելիներ, ուղղակի խնդրանքս հետեւյալն է, ուզում եմ որպեսզի մենք կարողանանք տեսնել։ Ինչու համար մարդը համաձայնում այդ մտքին, ինչու համար ունենալ Աստծո միտքը։ Երբ որ մենք ասում ենք Աստծո միտք, ու նպատակը աստվածային կյանքն է։ Նույն միտք ունեցեք։ Այսինքն նույն միտքը, որ տանում է դեպի հավիտենություն։ Եղբայրները Տերնոշն իրենց խոսեցին այդ մասին ուղղակի ուզում եմ ասել, մեր փոս իշխան նպատակը ո՞րն է։ Լինում է պարակա, որ մենք ասում ենք Աստծո համար ամեն բան արեցինք, Աստծո փառքի համար։ Սիրելիս, ես ուղղակի հասկացել եմ հետևյալը, որից է մեկ մարդ Աստծուն ոչինչ չի տվել եւ ոչինչ էլ չի կարող տալ։ Այսօր մեր ամեն մեկի այդ խնդիրները, խնդիրները որ կան, մեր կյանքի մեջ կան փոսիչումները, այսինքն մեղքի կյանքից տեղափոխվել դեպի սրբության կյանք, կամ ինչ որ մենք բան զոհում ենք, զոհման ու նպատակը միայն մեկն է։
մեր փրկությունը։ Ես շատ անգամ Հոբին օրինակ եմ բերում ուշադրություն դարձեք Հոբի բարեկամները, թեպետ մենք տեսնում ենք այս բարեկամների կողմից Հոբին անարգան կամ անտեսում, բայց հետաքրքիր միտք էին ասում Հոբի, որ Հոբը լսեր։ Հոբի 22-ի երկրորդ համարներն են, 22-ի երկրորդ համարներն։ Միտը մարդասասու համար օգտակար է, այլ միայն իրեն օգտակար խելացին։ Ամենակարողի հաճությունը կլինի, եթե արտար ունես, կամ մեկշա, եթե քո ճանապարհները ուղիղ անես։ Ասում ու նպատակը սա է, որ ես եւ դու կարողանանք գիտակցել։ Մենք ինչ որ անում ենք մեր փրկության համար։ Այսօր մենք երիտասարդներն ասում ենք, այս բանը թողեք, այս բանը մի կարեք, սիրելիս, ոչ թե որից է մեկին ինչ որ նվերը ստալիս կամ որից է մեկին հարգելով այդ փոխսիշմանը գնում ես, բուն նպատակը քո փրկությունն է։ Եվ նույն Հոբին ուշադրություն դարձեք Եղուսը ինչ է հորդորում ասում։ Գրված է. Եթե դու մեղան չես նրան թե ինչ արած կնես, եթե արտար լինես, ինչ կտաս նրան կամ նա ինչ կարդի քո ձեռքիցը։ Ո՞րց է մեկ բան, ասված չի անում, եթե մեղան չես դու ես պատասխան տալու, եթե արտար ապրես, քո շահ պիտի լինի։ Ուղղակի այսօր խնդրանքս հետևյալն է, որ ես եւ դու կարողանանք խորել մտածել, քուրել չան, երբաներ չան, նորոգված միտ, նորոգված կյանք։ Ինչպիսին է կյանքը։ Խոսում են քույրերի հետ, եղբայրների հետ, շատերը խորում մտածում եւ ասում են ես չեմ կարող։ Սա բացարձակ սուտ է։ Ես հավատում եմ պարզ մեկ իրականության, որ ինք Աստված, որ ինձ է քեզ կանչել, ինքը գիտի, որ ես եմ դու կարող ես ապրել այդ կյանքը։ Եվ ուղղակի ուզում եմ հասնել, այդ կյանքը հեշտ է թե դժվար։ 70 տարի սովետական միության մեջ քարոզվել է այդ կյանքը, գիտեք, բարոյական կյանք։ Եվ մարդիկ ապրել են։ Շատերը խորմտացում են դժվար է, ոչ սիրելիս, եթե աթեիստական երկրում քարոզել են և ապրել են ինչ-որ վիճակ, այսօր ասում նպատակ հետևյալն է կյանքը պարզ ապրել, ընդամենը մեկ վիճակով, հավատալ, որ այդ կյանքի վերջնակետը ուրախությունն է։ Այսօր դու կարող ես ապրել սուրբ կյանք, Աստծո ասում են այո և ամեն, բայց ինչ համար չես ապրել, որն է պատճառը։ Աստված ասում է նորոգված միտքը մտածում է միայն վերին բաների մասին։ Այսօր երբ որ իմ միտքը նորոգվում է, երբ որ ես հասկանում եմ, որ կա հավիտենական կյանք, եւ այդ կյանքը փակված է Քրիստոսի մեջ, ես անպայման Քրիստոսի մասին կմտածեմ։ Քուրեր չան, եղբայրներ չան։ Այսօր խնդիրը կայանում է նրանում, որ անձնավորություններ կա, որոնք մտածում են, որ այդ կյանքով հնարավոր չէ ապրել։ Այսօր շատերը օրենքի հոգեբանությամբ սա անել, մյուս անել։ Վերջնակետը, որ մենք նայում ենք, օրենքի հոգեբանությունը տանում է մարդուն դեպի տառապանք եւ տանջանք։ Ուզում է օրենքը բայել չի ստացվում։ Գևորգ Եղբայրը ասեց, ինչքան անգամ ես մտածել եմ կամ ինչքան անգամ դեմ եմ տվել, պատերազմել եմ եւ պարտվել եմ։ Սիրելիս, ուղղակի այսօր երեխայպես պիտի հավատաս մեկ պարզ բան, որ Քրիստոս կյանքը հաղթանակած է, որ Քրիստոս կյանքն է ուրախությունը։ Երբ որ մենք վերափոխվում ենք, երեք խոսվեց Եզեկիել 36:26 համարը, ինչ էր ասում Աստծո խոսքը։ Եվ ես ձեզ նոր սիրտ պիտի տամ, եւ նոր հոգի պիտի տնեմ ձեր միջում։ Ինչ ես պատկերացնում, քո մեջ նոր սիրտ, նոր հոգի է տրված։ Ինչ պիտի անես։ Դու պիտի մտածես, ինչ անես, որ մեղք չգործես։ Այսօր մարդու մեջ կա օրենք, կյանքի օրենք, որից է մեկ անձնավորություն մտածում է, շնչի, արտաշնչի, շնչի, արտաշնչի։ Չէ, բնական է։ Ես հավատում եմ հետևյալն, երբ որ մեր մեջ այդ կյանքը ձևակերպա, մենք կապրենք առանց որից է մենք մտածմունքի, ազատ կապրենք Քրիստոս կյանք։ Եվ մեր մեջ միայն կլինի մեկ բան, մտածել վերինները։ Քուրեր չան, եղբայրներ չան։ Ուղղակի խնդրանքս հետևյալն է, մենք դժվարացնում ենք, մենք խորում մտածում ենք հետևյալ կերպ, որ Քրիստոսի օրենքը կամ Քրիստոսի միտքը կամ Քրիստոսի կյանքը դժվարին է, ոչ դժվարին չէ։ Տեր Հիսուս Քրիստոսը հիշում եք երկու տեղ խոսեց հետևյալը մեզ ամեն մեկիս ասելով. Եթե մարդը երեխայի կյանքով չապրի կամ երեխայի պես չհավատա, հարց հետևյալն է, երեխան մեծ հավատք ունի։
Երեխան մեծ հավատ չունի։ Մեզ խանգարում է մեր մարդկային իմաստությունը։ Երեխան այդ իմաստությունը չունի։ Եթե երեխային ասես, թե ենթադրենք սառնարանի մեջ մեքենա է դրված, վազելով գնա դեպի սառնարան, բայց եթե մեզ ասեն, մենք չենք հավատա։ Այսօր մենք պիտի իրոք կարողանանք սանտունել, մտածել միայն վերինները, հավատալով լոկ միայն պարզ մեկ ճշմարտության, որ կյանքը Քրիստոսի մեջ է։ Առաջին Հովհաննես 5:9 համար երբ մենք կարդում ենք գրված է հետևյալ, եթե մարդոս վկայություն ընդունում եք, ավելի մեծ է Աստծո վկայությունը։ Մարդոս վկայությունը այսօր շատ է, գիտեք։ Երիտասարդին այսօր մարդը վկայում է, որ այս աշխարհի մեջ կյանք կա։ Այսօր մարդը վկայում է, որ Հայաստանից դուրս ուրիշ երկրներ ավելի լավ կյանքով են ապրում։ Միգուցե այդպես է։ Բայց շարունակության մեջ գրված է, Աստծո վկայությունը ավելի մեծ է։ Եվ ո՞րն է Աստծո վկայությունը, որ Աստված վկայեց, որ կյանքը որդու մեջ է։ Սիրելի երիտասարդ, այսօր ո՞րց է մեկտեղ կյանք չկա։ Ուղղակի ուզում եմ, որպեսզի սա պարզ հասկանաք եւ ձեր բուն նպատակը լինի միայն մեկը՝ մտածել վերինների մասին։ Մտածել ամենաառաջնայինի մասին, հավիտենական կյանքի մասին։ Այսօր մոտեցեք ձեր տատիկների, պապիկներին հարցրեք, ինչ հասկացան իրենց կյանքից։ Որսը մեկը չասի, հասկացա կամ ինչ-որ բան շահեցի, բոլորի պատասխանը միանշանակ մեկն է, ոչինչ։ Ուրեմն ամբողջ քո կռիվը ոչինչի համար է։ Այսօր Աստծո նպատակը հետևյալն է, Աստծո ծրագիրը, Աստծո միտքը, որ դու հավիտյանս հավիտենից ապրես իրեն հետ։ Իսկ համար դու կռիվ չես տալիս։ Կամ շատ անգամ մենք խոսում ենք հետևյալի մասին, Հովհաննես ավետարանի մեջ ուշադրություն դարձրեք մի հատ միտք է ասում Աստված մեզ ամեն մեկից։ Այսօր նայում ես ամբողջ մարդկությունը կռիվ է տալիս մարդկային փառքի համար, բայց վերին փառքի մասին չի մտածում։ Հովհաննես ավետարանի մեջ ուշադրություն դարձրեք, կարդում եմ 5-րդ գլխից 44 համարից հետևյալը։ Ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից փառք եք անում։ Եվ այն փառքը, որ միայն Աստվածանից է, չեք որոնում։ Իմ այսօր խնդրանքս հետևյալն է, որոնենք այս փառքը, որը Քրիստոսի մոտ հավիտենական է։ Մենք չենք ցույցում սրա մասին մտածել։ Մենք մտածում ենք օրվա տարբեր վիճակների վրա։ Եվ շատ անգամ այդ պահի վրա անդրադառնում եմ 10 բույսերի մասին, երբ որ խոսքը գնում է, 5-ը իմաստուն են եւ 5-ը հիմար։ Երբ որ հասավ ժամանակահատվածը, իմաստուններից ասեցին, այդ յուղից տվեք մերը պակասել, ասեցին, գնացեք ծախողներից արեք։ Իմի հարց հետևյալն է, յուղ կարող են ունենալ թե ոչ։ Իհարկե կարող են։ Ինչի չէին ունեցել, որն է պատճառը։ Իրանք ավելի կարևորագույն ճակերտների մեջ բան ունեին մտածելու այս ժամանակավոր կյանքի վրայով։ Իրենց մտածմունքը վերինը չէր։ Յուղը կարող են իրենք ունենալ, բայց չէին ունեցել, որովհետև իրենք ուրիշ գործեր ունեն։ Ավելի կարևորագույն, քան թե հավիտենական։ Կամ հիշում եք, երբ որ հրավերքը եղավ Հասանյաց, ինչ է այնտեղ գրված։ Մոտեցան, ասեցին, Եզը մորթված է, Հասանիկ արդեն պատրաստ է, մեկն ասեց, կինը մարը, մեկն ասեց, արտը մարը, մեկն էլ ասեց, Եզը մարը։ Այսինքն Հասանիկը առաջնայինը չէր։ Այսօր սիրելի երիտասարդ, քո առաջնայինը պիտի լինի մեկը, մտածել վերինների հավիտենական։ Այս ամենը կանցնի, գիտեք, ժամանակավոր է։ Եվ օրհնյալ ձևով նկարագրում է ամենակալ Տիրոջ խոսքը Մովսեսի վրայով գրված է 11-ի Եբրայեցիս 25 համարի մեջ։ Ավելի լավ համարեց Աստծո ժողովրդի չարչավել, քան թե միակ ժամանակ մեղքի զվարճություն ունենալ։ Այսօր մենք ցկտում ենք այդ միակ ժամանակվա կյանքի մասին։ Այդ որը ժամանակավոր է եւ որը ունի վերջ։ Բայց չենք մտածում հավիտենականի վրա։ Եվ ես կուզեի, որպեսզի այսօր իմ եւ քո մտածմունքը լինի միայն վերինները։ Հետաքրքիր է, Հովսեփին եղբայրները գցեցին կուպը, հետո վաճառեցին։ Հետագայում մենք տեսնում ենք հետևյալ պահը, որ Աստված Հովսեփին բարձրացրեց եւ դարձավ Եգիպտոսի մեջ երկրորդ անձնավորություն։ Եղբայրները եկան իրեն մոտ այդ ներ ժամանակահատված, սովի ժամանակահատված։ Հետաքրքիր է, Հովսեփը ինչ էր մտածում։ Երբ որ մենք խոսում ենք ասելով, որ Քրիստոսի միտքը ունենանք, Հովսեփ ուներ այդ միտքը։
Հովսեփին գցել էին, գուպը տանջել էին, Հովսեփին անարգել էին։ Երբ որ ինքը եղբայրներին ի հայտ եկավ, նայեք Հովսեփը ինչ ասում, 45-7 համարի մեջ։ Եվ Աստված ինձ ձեր առաջին ուղարկեց, որ երկիրը ձեզ համար սերունդ բան։ Եվ ձեզ ապրեցնե մեծ ազատությունով, արդ ոչ թե դուք ուղարկեցիք ինձ այստեղ, այլ Աստված։ Ինքը հավատում է մեկ պարզ բանի, որ հեղինակ ամեն ինչի մեջ Աստված է։ Եվ ես շատ անգամ մեջբերում եմ անում ողջ Երեմիայի 3-րդ գլուխ 37 համարին, որտեղ որ գրված է. ով է նա, որ ասի եւ կատարվի, եթե Տերը չի հրամայել։ Աստված հրամայել էր այսպես, եւ ինքը Հովսեփ Սանտուներ էր։ Ինքը այդ նույն միտք ուներ, ինչ որ Աստված էր ասել։ Ուղղակի խնդրանքս հետեւյալն է. ամեն ինչից առավել մտածեք միայն մեկի մասին, որ կարող է քեզ կյանք տալ։ Որ ուրախություն է կյանքը այդ մեկի մեջ։ Այսօր եղբայր ասեց, աշխարհը ամեն ինչ ունի։ Եվ երբ որ մենք նայում ենք սատանան իր ամենամեծ զենքերն է այսօր հանել, բու նպատակը միայն մեկն է՝ շեղել մարդու միտքը իրական մտքից։ Որ մարդուն ցույց տա, որ այստեղ էլ կյանք կա, որ ավելի մեծ ուրախություն կա, ոչ սիրելիս։ Ես միշտ սա մտածում եմ, ինչ վիճակեր հասել Մովսես, որ շարունակության մեջ 20-26 համարում ասում էր Եբրայեցիս 11-ին։ Ավելի մեծ հարստություն համարելով Քրիստոսի նախատիկը, որտեղ աչքը դրած մտիկ էր տալիս վասկի հատուցմանը։ Ո՞րն է Մովսեսի վասկը։ Հիմա եթե այսօր մեզ տանեն ասեն, որ երկրորդ մարդը պիտի լինեք Եգիպտոսի մեջ, ունենաք իշխանություն, հարստություն, փառք, բայց փոխարենը տառապանք, հալածանք, մեղություն, որը կընտրենք մենք։ Մինչև մեզ չբացվի երկինքը, մենք չհավատանք, որ ուրախությունը երկինքի մեջ է, մենք ժամանակավորը չենք թողնի։ Խնդրանքս հետևյալն է, սիրելի երիտասարդ, Աստված քեզ ընտրել է, եւ ընտրության նպատակը միայն մեկն է, որ դու ժառանգես հավիտենական կյանքը։ Եվ այսօր ասել նպատակը հետևյալն է, որ քո միտքը նորոգվի, որ մտածես նորոգված մտքով, որ քո ուրախությունը լինի միայն վերին բաներով, որ ուրախանաս միայն վերին բաներով։ Եթե ոչ է ժամանակավորը կանցնի, ես հավատում եմ հետևյալին, ես երիտասարդ էի, մտածում եմ հետևյալ կերպ, որ գումար ունենամ առաջին մի հատ լավ մեքենա կառնեմ, ինչևից է բնակարան կառնեմ, սա կանեմ, ամեն ինչ ունեցա, բայց ուրախություն չեկա։ Այսօր ինչ էլ ուզում ես, ձգտում ես, ինչ միտք էլ որ ունես, այս աշխարհի կյանքի վրա, կասնես, կտեսնես, որ ուրախություն չկա։ Ուրախությունը միայն Քրիստոսի մասին է։ Քրիստոս կյանքն է։ Եվ սրա համար Աստված ուզում է, որպեսզի դու այդ կյանքով ապրես։ Եվ հորդորս հետևյալն է, շատերն ասում են հնարավոր չէ ապրել, հնարավոր է։ Երբ որ մենք խոսում ենք վերստին ծնված վիճակի վրայով, կամ Եզեկիելը որ ասում է նոր սիրտ, նոր հոգի պիտի տամ, հիշիր հետևյալը, նոր սիրտ, նոր հոգի ունեցող հանձնավորությունը երբեք չի մտածի, ինչ անեմ, որպեսզի Աստծուն հաճոյանամ, ինչ անեմ, որպեսզի չմերանչեմ։ Ինքը ապրում է այդ կյանքով։ Բնական այդ կյանքով, նորից եմ ասում, մարդը ապրում է բնական իրեն կյանքով, ինքը չի մտածում հացը ուտելուց հետո ենթաստամոքսյան հյութը պիտի աշխատի, այդ սնունդը պիտի կայկայի, լավը պիտի վերցնի, վատը դուրս անի, չէ։ Սա իրեն օրգանիզմի մեջ բնական կատարում է։ Երբ որ դու վերստին ծնված ես, դու պիտի միայն մտածես վերին բաների մասին։ Վերստին ծնված մարդը ինչի մասին պիտի մտածի։ Իրեն սիրեկանի, իրեն սիրեցյալի։ Երբ որ մենք նայում ենք ուշադրություն դարձեք Սողոմոնին ամենաիմաստուն մարդուն, որը երկոցի մեջ խոսում է այս վիճակի վրայով, անցած անգամ ես այս մասին ասեցի, կարդամ այդ տողերը, ինչ ասում Սողոմոն իմաստուն է, 3-րդ համարից, 5-րդ գլուխ, իմ պատմուճանը հանել եմ ես, ինչպես հագնեմ նա, ոտներս լվացված է, ինչպես աղտոտեմ նա, բայց վերևի համարում գրված է, որտեղ գլուխս լիքն է ցողերով, վասերս գիշերվա շահերով, գլուխս լիքն է ցողերով, այսինքն տարբեր մտածմունքներով, սա է պատճառը, որ Սողոմոն երբ որ դուռը բացեց, սիրեկան անձը գնացել էր։ Սիրելի անմահ հոգի, դու կանչված ես երկինք ժառանգելու։ Աստծո ծրագիրը սա է, Աստծո միտքը սա է, որ դու լինես իրեն այդ հավիտյանս հավիտենից։ Քո կողմն է պետք։ Եղբայրները ասեցին, խոսեցին այդ մասին,
նորից ուզում եմ ասել, առաջինը, երբ որ մենք կարդում ենք Եփեսացիս թղթերի մեջ գրված 4:22-23 համարները, որն է, որ Սեզանից դուրս հանեք առաջի գնացքը։ Այսօր քո մեջ այդ հին բնությունը պիտի հանես։ Եթե չէ, երկու բնություն իրար հետ չեն կարող ապրել։ Այսօր շատեր ուզում են այդ երկու բնությամբ ապրել։ Երեք Վարդան եղբորը որ ասեց, երկու միտք։ Այսօր շատերը այդ երկու միտք ունեն, կարող են ապրել թե աշխարհի հրապուրանքներով եւ կարող են ապրել Քրիստոսի հետ։ Սա անհնարին է։ Աստված ուզում է, որպեսզի գիտակցես եւ հասկանաս։ Նորոգված միտքը միայն մտածում է վերին բաների մասին։ Դավիթը այդ նորոգված միտք ուներ։ 119-րդ Սաղմոսի մեջ, երբ որ մենք կարդում ենք, 97 համարի մեջ Դավիթ հետևյալն ասում. որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա իմ մտածմունքն է։ Եվ շարունակության մեջ էլ ինքը ավելացնում է հետևյալը, 100-րդ համար, ավելի խելացի եղա քան ծերերը, որտեղ քո պատվիրանքներն են պահում։ Սիրելիներ, այսօր առաջնայինը սա է, ուղղակի խնդրանք սա։ Միտքը նորոգել, իսկ միտք նորոգելու համար գործոն Աստծո խոսքը։ Եվ ներքին սենյակը։ Չկա ներքին սենյակ, չկա Աստծո խոսքը, երբեք քո միտքը չի նորոգել։ Ինչի մասին պիտի մտածես։ Այսօր այն անձնավորությունը, երբ որ Աստծո խոսքը կարդում է եւ մտածում է վիճակի վրա, Աստված իր իմաստությունը տալիս։ Թող Տեր օգնական խնդրանքս է, դու եկել ես ժառանգելու հավիտենական կյանքը։ Եթե այսօր եկել ես այստեղ պարտված ես, ունես խնդիրներ, պրոբլեմներ, հիշի հետևյալը, դու Տիրոջ բաժին ես։ Ամենակալ Աստված ասում է, որ ինքը քեզ հավիտենական սիրով է սիրել։ Այսինքն միտքը հետևյալն է, ինչքան է քո մեղքերը, խնդիրները, պրոբլեմները շատ են, մեկը ինքը քեզ սիրում է։ Եվ այդ սիրո արտահայտությունը եղավ իր որդի զոհեղությունը։ Եթե պարտվել ես, ինչպես եղբայրը ասեց, սա դու պիտի գիտակցես, պարտությունը ծնվում է պատերազմելուց, դու կրվել ես մեղքի դեմ, հակառակ ես եղել, սա փաստում է հետևյալը, որ դու Տիրոջ բաժին ես։ Թող Տեր օգնական է, ուղղակի խնդրանքս է, միայն մտածիր մեկ բանի մասին։ 73-րդ Սաղմոսի հեղինակը գրվում էր, որ աշխարհային ինչ-որ բաներ ունենալ հարստություն, ունենալ առողջություն, ունենալ փառք, բայց երբ որ մտավ սրբության խորանը տեսավ, որ այդ մարդկանց վերջ հավիտենական տանջանքն է, նայեք իրեն միտքը փոխվեց, եւ ինչ է իրեն խնդրված կա։ 73-28 համար մեջ գրված է. Ով ունեմ ես երկնքում, քեզնից ջոկ բան չեմ ուզում երկրի վրա։ Հետաքրքիր է, ինքը ինչ է հասկացնում սրանով ունես, կամ ինքը ինչ հասկացավ։ Ինքը հասկացավ, որ ամեն բան Տիրոջ մեջ է։ Եվ Հայտնության 21-7 համարը հետևյալն է ասում, ով որ հաղթե, ամենը կժառանգի։ Այսօր Տիրոջ նպատակը սա է, որ դու ամենը ունենաս։ Այդ ամենը նյութականը չես, աշխարհային չէ, ամենը Քրիստոս։ Հետո այսօր քո ցկտումը Քրիստոս չէ, իմացած է, որ դու անպայման պատրաստ ես։ Կամ Տիրոջ առաջ խնդրենք հավանական Տիրոջը, որ Աստված մեզ օգնի, ողորմություն անում, որ այսօր մեր ցկտումը